Գիշերը 1-ին 15 պակաս, 20 պակաս ժեշտերի գմփոցից բանորով դուրս եկավ, մեկ էլ ձայն տվեց, որ բանը, գայլերը ոմակը մտավ ոչխարի սուրում։ Ելանք բանորիցինք վազնելով գնացինք, տեսանք, որ ահավորը սպանդել է։ Տիկին Սուսանն է առաջինը նկատել, որ իրենց բակից տարօրինակ ձայներ են լսվում։ Դուրս է եկել ու տեսել, թե ինչպես են 6-ից 7 գայլ գառները բերաններին աջ ու ձախ գնում։ Նորատուսցիներն ասում են, գայլերն այնքան են մոտենում բնակավայրին, որ նկատելի են 20 մետրից։ Հենց տեսա, որ գառը բերանն ա, ուզեցի կոնե գցեն։ Տվեցի հետևը մեկ քանի մետր վազելով, բայց շունչս կտրավ, էլ չկորացա, ինքն էլ ոչ էլ գցեց։ Հետ դարձանք արդեն ոստիկանություն, նախ շնորհակալ ենք մեր գավառի ոստիկանությունից, որ 5 րոպե չքաշած իրանք մոտեցած, ամեն ինչով աջակցած, լուսերը վառած, մեր հետ նորից Մոնա եկած։